Թանգարանի մուտքից երաժշտության հնչյուններն այցելուներին տեղափոխում են սպենդիարանական աշխարհ։ Առաջին և երկրորդ ցուցասրահներում ներկայացված են Սպենդիարյանի Ղրիմյան, Մոսկովյան և Երևանյան ժամանակաշրջանները, փաստաթղթեր, նամակներ, նոտաներ, լուսանկարներ և անձնական իրեր, որոնք պատմում են ժամանակի մշակութային խոշոր գործիչների հետ նրա փոխհարաբերությունների մասին։ Սա էլ կոմպոզիտորի աշխատասենյակն է, այն ճշգրիտ վերստեղծվել է կոմպոզիտորի դստեր Մարիա Սպենդիարովայի հիշողությունների և պահպանված լուսանկարի հիման վրա։ Սպենդիարյանը և հայրենի մշակույթը թեմատիկ էքսկուրսի ընթացքում այցելուները ծանոթացան Հայաստանում երաժշտական կյանքի զարգացման ուղված Սպենդիարյանի աշխատանքներին։ Ուսանողության տարիներից նա սկսեց հետաքրքրվել հայ մշակույթով, հայոց պատմությունով և ուրեմն լրջորեն հայկական մամուլ կարդալ, հատկապես այն պահից, երբ այցելում էր եղբոր հետ միասին, հյուրընկալվում էր անվանի հայ գործիչներ Սերգեյ Շահինյանի տանը, բժիշկերտա, Մարետա Շահինյանի հայրներ, գրող հրապարակախոս, հատկապես Ներսես Օսիպովիչ Ներսեսովը, որը համասարանի իրավագիտության պրոֆեսոր էր, իսկ Սպենդիարյանն այդ տարիներին սովորում էր Մոսկվայի համասարանի իրավաբանության ֆակուլտետում։ Հենց Ներսեսովների տանն էլ առաջին անգամ նա հանդիպում է, ծանոթանում, մտերմանում հայ ազգի բանաստեղծ Ալեքսանդր Ծատուրյանի հետ, որի հայտնի բանաստեղծությունը, Այվարդ հիասքանչ բանաստեղծությունը, նա վերաճել ռոմանսի։ Սպենդիարյանի ջանքերով Երևանի կոնսերվատորիայում ստեղծվել է առաջին նվագախմբային դասարանը։ 1924 թվականին Հայաստանում դրվել են առաջին սիմֆոնիկ նվագախմբի հիմքերը։ Նա առաջին արվեստագետն էր, որ 1926 թվականին առանացավ Հայաստանի ժողովրդական արտիստի և Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսորի կոչումներին։ Մշակութային այս օջախը 2003 թվականից մշտապես մասնակցում է արդեն ավանդական դարձած Թանգարանային գիշեր համաեվրոպական ակցիային։ Այս տարի մի փոքր մոտեցումը այլ է եղել, մենք որոշեցինք, որ այցելուն պետք է լինի ոչ թե դիտորդ, այլ այցելուն պետք է լինի մասնակից, և այս տարվա ծրագիրը իրականացրել ենք երիտասարդական թատրոնի հետ համատեղ, ներկայացրել ենք ես սպենդիարյանական կերպարների խճանկարում մի այդպիսի ներկայացում, որտեղ այցելուն կգա և ինքը մասնակից կլինի, թե ինչպես ծնվեց Սպենդիարյանի «Ալմաստը»՝ Թումանյանի և Սպենդիարյանի հետ կընթերցի Թումանյանի պոեմները։ 1928 թվականի մայիսի 10-ին Երևանում հողին էր հանձնվում հայ մեծանուն կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենդիարյանի տիտ։ Այս տարի Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանում մշտական ցուցադրությանը զուգահեռ այցելուների համար ցուցադրվեց «Շողակաթ» հեռուստաընկերության վերադարձ ֆիլմը։ Ընդհանրապես կոմպոզիտորի վառ արտահայտված կրոնական զգացումների մասին երբևիցե չեն հիշատակել նրա խորհրդային կենսագիրները։ Ֆիլմում ներկայացված են Ալեքսանդր Սպենդիարյանի հայ եկեղեցու գիրկը վերադառնալու մանրամասները։ Նատալիա Կարպովնա-Սելինովա, որն է մայրական կողմից է հայուհի, մեծ ուշադրություն է դարձվում, որ երեխաները սովորեն նաև հայերեն։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Զայնագիր։